Հարգելի մասնակիցներ, ողջունում եմ ձեզ։ Քիչ հետո սկսելու ենք միջոցառումը, խնդրում եմ բոլորիդ անջատել հեռախոսի ձայնը, պահել սոցիալական հեռավորություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ եւ հյուրեր, բեմ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանին եւ Հայրենի Կուսակցության նախագահ Արթուր Վանեսյանին եւ մեր թիմակիցներին։ Հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետական եւ Հայրենի կուսակցությունները, ինչպես գիտեք, որոշում են կայացրել սպասվող արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցել դաշինքով։ Այսօր Հայրենիք եւ Հայաստանի Հանրապետական կուսակցություններն այդ արդիվ ստորագրելու են հուշագիր, ստեղծելով «Պատիվ ունեմ դաշինքը»։ Մինչև բուն արարողության անցնելը առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգենք Արցախյան բոլոր պատերազմներում զոհված մեր հերոսների եւ նահատակների հիշատակը։ Շնորհակալություն։ Ելույթի համար պատիվ ունեմ հրավիրելու Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ,
քիչ հետո պատիվ ունեմ նախընտրական դաշինքի հուշագրի ստորագրմամբ կմեկնարկի այս փուլի մեր պատվի գործը։ Այն է առաջկա ընտրություններում ընդդիմության հաղթանակի շնորհիվ հեռացնել պետության կառավարումը ձախողած ժողովրդի ապագան եւ պետականությունը վտանգի տակ դրած պատվազուրկ եւ կապիտուլյանտ իշխանություններին վերականգնել Հայաստանի Հանրապետության լիարժեք ինքնիշխանությունը, վերադարձնել մեր ժողովրդին իր հայրենիքում խաղաղ ապրելու անվտանգ եւ արժանապատիվ արարելու իրավունքն ու վաղվա օրվա նկատմամբ հավատը։ Մենք չենք կարող եւ բարոյական իրավունք չունենք մի կողմ քաշվելու եւ անտարբեր հետևելու պետության կործանման ընթացքին։ Աշխարհաքաղաքական ներկայիս զարգացումները գրեթե ամենուր լարվածության աճը մեր հարևանությամբ տեղի ունեցող իրադարձությունները մեզ անմիջականորեն սպառնացող վտանգները եւ այս ամենի ֆոնին Հայաստանի գործող իշխանությունների ոչ համարժեք վարքագիծը լավատեսության ոչ մի հիմք չեն տալիս հուսալու, որ նման պայմաններում մենք այսօր կարողանանք գրագետ ճիշտ հաշվարկված քայլերով կանխել վերահաս նոր վտանգը, դուրս գալ կործանարար շրջափուլից եւ պետության ընթացքը տեղափոխել անվտանգ ու զարգացման հեռանկար ունեցող ռելսերի վրա։ Իսկ դա հնարավոր է, միանգամայն հնարավոր է առանց իշխանությունը զավթած պոպուլիստների, որոնք պետությունը լայն քայլերով տանում են դեպի վերջնական կործանում։ Ընտրապայքարը, որի մեկնարկը տրվել է մեր պետական սահմանների նկատմամբ, արտաքին թշնամու հերթական ոտնձգությունների եւ սանձարձակ պահվածքի պայմաններում պետք է ոչ միայն չպառակտի, այլև ավելի համախմբի հայրենանվեր բոլոր անհատներին ու կազմակերպություններին, ինչպես արտաքին թշնամու, այնպես էլ նրա շահերը ներսում սպասարկող ուժերի եւ կապիտուլյանտ իշխանությունների դեմ պայքարում։ Դաշինք կազմող մեր երկու քաղաքական ուժերին միավորում են իրավիճակի սթափ գնահատման արդյունքում Հայաստանի ներքին եւ արտաքին վտանգների, արկա մարտահրավերների, դրանց հաղթահարման ուղիների եւ ապագայի վերաբերյալ նույնանման մոտեցումներն ու ընդհանուր մտահոգությունները, ինչպես նաեւ ազգային արժեքների պաշտպանության դիրքերում ամուր եւ աննահանջ կանգնելու վճռականությունը։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը լինելով անկախ Հայաստանում գրանցված առաջին հասարակական քաղաքական կազմակերպությունը եւ պետականաշինության մեջ ամենամեծ փորձառություն ունեցող քաղաքական կառույցը իր փորձը, գիտելիքն ու կարողությունները պահպանողական գաղափարախոսությունը համադրում է երիտասարդ քաղաքական ուժի հայրենիք կուսակցության արդիական թարմ մոտեցումների, համարձակ նախաձեռնությունների, նոր ավյունի ու եռանդի հետ վստահությամբ, որ կուսակցությունը երիտասարդ, բայց պետական համակարգում ճանապարհ անցած առաջնորդի Արտուր Վանեցյանի գլխավորությամբ հանրապետականների հետ կդառնա ամուր եւ ժամանակակից պետություն կառուցելու
ջատագովն ու առաջամարտիկը։ Պատիվ ունեմ նախընտրական դաշինքի հուշագրում, որ քիչ հետո ձեզ կներկայացվի, հանգամանորեն շարադրված է մեր նպատակները, առաջնահերթ խնդիրները, դրանց հասնելու ուղիները, ուստի այդ ամենին ես չեմ անդրադառնա։ Այսօր մեր ժողովրդի մի զգալի հատված Արցախում եւ Հայաստանում ամեն օր արթնանում է անորոշության, վերահաս վտանգի վախերի, ապագայի նկատմամբ թերահավատության, հուսահատության ու ապաթիայի, իսկ մի մասն էլ իրականության ընկալումը ամբողջովին կորցրած, անտարբերության զգացողությամբ կամ պարտված ժողովրդի թերարժեքության բարդույթով։ Կառավարման ընդամենը 3 տարում իրենց քայլերով ահա այս հոգեվիճակին եւ տրամադրություններին հանգեցրին ապաշնոր իշխանությունները, որից մարդկանց դուրս բերելը հսկայական ջանքեր է պահանջելու։ Անշուշտ սա մեկ կամ նույնիսկ երկու քաղաքական ուժերի գործ չէ։ Այստեղ պահանջվելու է բոլոր առողջ քաղաքական ուժերի համախմբումը, որոնք այս ընթացքում կողք կողքի պետք է պայքարեն չարի իշխանության դեմ, իսկ հետո համախմբեն բոլորի մասնագիտական, ինտելեկտուալ, կազմակերպչական եւ այլ կարողություններն ու ռեսուրսները, որպեսզի վերականգնեն հավատը պետության եւ հույսը վաղվա օրվա նկատմամբ։ Մենք ժամանակի մեր ժողովրդին հաղթանակ ենք բերել եւ հայրենիքում, թե աշխարհի որևէ ծայրում հայը քայլել է գլուխը բարձր, որպես հաղթանակած ժողովրդի զավակ, որպես հաղթանակած ժողովրդի ներկայացուցիչ։ Մենք այդ հպարտությունը վերադարձնելու ենք։ Անհնարին ոչինչ չկա։ Արցախյան առաջին պատերազմում եւ մինչեւ ընդհուպ 2018 թվականի ապրիլի 23-ը, այդ թվում 2016 թվականի ապրիլին մենք դա ապացուցել ենք։ Շատերն են այսօր խոսում իրենց քաղաքական հավակնությունների մասին։ Մեր մարդկային ներուժը եւ քաղաքական միտքն ամբողջությամբ բավարարում են խոսել սեփական հավակնություններից։ Սակայն դասական իմաստով մենք նեղ կուսակցական հավակնություններ չենք դրսևորում, քանզի դաշինքի ստեղծման նպատակը պատգամավորական մանդատներ ունենալը չէ։ Մենք ունենք հստակ առաքելություն քաղաքական դաշտի այլ ուժերի հետ միասին հեռացնել կապիտուլյանտներին իշխանությունից։ Մեր դաշինքում հավաքված են պատվախնդիր մարդիկ, եւ մենք պատրաստ ենք հանուն մեր պետության, մեր երեխաների ապագայի համագործակցել պատվախնդրություն ունեցող բոլոր անձանց, հասարակական քաղաքական կազմակերպությունների հետ, իսկ նրանք, հավատացեք, քիչ չեն։ Մենք հեռացնելու ենք եւ պատիվ ենք պահանջելու մեր պետությունը հեղինակազրկած, թշնամու առջև ծնկած եւ նվաստացած կապիտուլյանտներից եւ կասեցնելու ենք պետության անկումը։ Դուրս ենք բերելու այս վիճակից եւ արժանապատիվ ընթացք ենք սկսելու բոլորս միասին։ Երբեմն ես լսում եմ կարծիքներ, թե Վանեցյանը որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն հետապնդումների առաջամարտիկ էր, ինչպես եք նրա հետ դաշինք կազմում։ Շատ պարզ։ Արթուր Վանեցյանը ժամանակին գիտակցեց նորելուկ շնագայլերի ողջ իրական էությունը, անձամբ կանգ առավ եւ կոչ արեց նաեւ մյուսներին։ Ավաղ նրան չլսեցին։ Ասեմ ուղիղ, դժվար թե գտնվի մի մարդ, ով այս իշխանությունների հետապնդումներից ավելի է տուժել, քան ես, իմ ընտանիքն ու մերձավոր շրջապատը։
Սա ասելով իհարկե ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ իր խնդրումը, իր ցավը ամենացավոտն է համարում։ Սակայն անձնական զգացողությունները, ամբիցիաներն ու քաղաքական կոնյունկտուրան անցողիկ են եւ խիստ երկրորդական այն առաքելության համեմատ, որ ունի յուրաքանչյուր գիտակից հայ գործիչ մեր երկրում ստեղծված ճգնաժամի պարագայում։ Իդեպ ընտանիքի մասին։ Այսօր, ինչպես մեր, այնպես էլ ՄԱԿ-ի անդամ մյուս երկրներում նշվում է ընտանիքի օրը, որպես կյանքի բովով անցած մարդ եւ ճակատագրի հարվածները պատվով ընդունած հայ տղամարդ մի խորհուրդ տամ բոլորին, ամուր, սիրով եւ համերաշխությամբ պահեք ձեր ընտանիքը, այն ոչ միայն ձեր, այլև մեր երկրի իրական հարստությունն է։ Ընտանիքը նաև ազգային պահպանողական մեր կուսակցության, հանրապետականի համար հասարակության հիմքն է։ Հայաստանում պետք է ոչ թե 5000 նոր գերեզման ավելանար, այլ 5000 նոր հարսանիք, կնունկ ու ծնունդ լիներ։ Եռագույնները պետք է ծածանվեին ոչ թե մեր հերոսների շիրիմներին, այլ հայոց բանակի հաղթական շքերթներին։ Մեր արցունքները պետք է ուրախության, այլ ոչ թե ողբերգության հույզերից ծնվեին։ Եվ այդ լուսավոր տղաներին, նրանց ընտանիքներին մենք մեր ողջ ժողովրդին բոլորս պարտքենք արժանապատվություն, հույս եւ խաղաղ ու անվտանգ, բարեկեցիկ եւ հզոր Հայաստան։ Կյանքի ճշմարտություններից է, երբ չես գնահատում այն, ինչ ունես, ապա շատ արագ կորցնում ես։ Ցավոք, այդ ճշմարտությունը հիշեցրեց իր մասին եւ մեր ժողովուրդն այսօր ցավ է ապրում իր հայրենիքի մի հատվածի եւ որդիների կորուստից։ Ընդգծում եմ եւս մեկ անգամ, անցյալին վերադարձ չի լինելու։ Բայց այսօր ուզում եմ նաեւ ուղիղ ասել, ով չի խոստովանում անցյալի սխալները, չունի քաջություն, ով չի գնահատում անցյալի ձեռքբերումները, չունի ազնվություն, պատիվ ունեմ։ Ելույթի համար հրավիրում եմ հայրենիք կուսակցության նախագահ, պատիվ ունեմ դաշինքի վարչապետի թեկնածու Արթուր Վանեսյանին։ Մեծարգո նախագահ, հարգելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Մինչ իմ ելույթի հիմնական մասին անցնելը, ես ուզում եմ շնորհավորել բոլորիս ընտանիքի միջազգային օրվա կապակցությամբ, մաղթել մեր ընտանիքներին երջանկություն, առողջություն եւ խաղաղություն։ Ամուր պետության հիմքը դա ավանդական ընտանիքն է։ Մենք տենց ենք ապրել, տենց ենք ապրում եւ շարունակելու ենք նման կերպ ապրել։ Հարգելի ժողովուրդ, այսօր չափազանց կարևոր եւ պատասխանատու օր է բոլորիս համար։ Հայրենիքի շենացման եւ հզորացման ուղղված նույնանման տեսլականով պայմանավորված հայրենիք եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունների մեր քաղաքական թիմերը երկար քննարկումների արդյունքում որոշել են մեկտեղել ուժերը, դաշինք կազմել եւ միասին մասնակցել Հայաստանում կանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Անցած օրերի ընթացքում
մենք շատ ենք խոսել այն մասին, թե ինչու հենց հայրենիք հանրապետական դաշինք, ինչն է մեզ միավորում, եւ մեր երկիրն այս մղձավանջից դուրս բերելու ինչ ուղիներ ենք մենք տեսնում։ Առաջիկայում այս մասին շատ ենք խոսելու։ Փորձելու ենք անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի ամեն քաղաքացի հստակ իմանա, թե ինչ ծրագրեր ենք իրականացնելու իշխանության ղեկը ստանձնելուց հետո, որպեսզի մեր ծրագիրը ամփոփ եւ ամբողջական լինի, կարևորում ենք մեր հայրենակիցներին հուզող բոլոր խնդիրների հավաքագրումն ու ցուցակագրումը։ Այս գործընթացը մեզ հնարավորություն կտա մեր ծրագրերում ներառել բոլոր խնդիրները եւ ներկայացնել դրանց լուծման ուղիները։ Մենք վստահ ենք, որ նախընտրական շրջանը միայն խոստումներ տալու մրցակիցների նկատմամբ սեփական առավելությունը ի ցույց դնելու փուլ չէ։ Չկա նման բան։ Հատկապես հետպատերազմյան շրջանում քարոզարշավը նման առիթներով օգտագործելը համարում եմ անթույլատրելի։ Կարևոր բան կա, որ բոլորս պետք է լավ գիտակցենք։ Մեր հայրենակիցների մի զգալի հատված այսօր սգակիր է, ու դրանում մեղավոր ենք բոլորս։ Ժողովուրդը, մտավորականությունը, քաղաքական վերնախավը։ Բոլորի սխալների ու բացթողումների հետևանքով Հայաստանում իշխանությանը եկել մի ուժ, որը կործանել է ամեն ինչ։ Մենք պետք է լավ հասկանանք, որ կանգնած ենք պետականություն կորցնելու եւ նույնիսկ բնաջնջվելու իրական սպառնալիքի առաջ։ Դրա վառ ապացույցն էր օրս թշնամու զորքերի անարգել ներթափանցումը Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի տարածքներ։ Այս սպառնալիքը հաղթահարելու միայն մեկ հնարավորություն կա՝ մեկտեղել մեր ժողովրդի բոլոր հնարավորություններն ու կարողությունները, իրականացնել նվիրական եւ հետեւողական աշխատանք։ Հավատացնում եմ ձեզ, մեր ժողովրդի վիշտն ու ցավը մինչ այս պահը ոչ ոք լիարժեք չի հասկացել, չի ընկալել եւ չի ընդունել։ Խնդիրները յուրովի են ընկալվում մեր հանրության տարբեր շերտերի կողմից։ Մենք սկսել ենք իրար չհասկանալ, միմյանց կարծիքը հաշվի չառնել։ Մանիպուլյացիաների արդյունքում հանրությունը բաժանվել է սևերի եւ սպիտակների, հների եւ նորերի։ Ցոլ ենք պնդել միայն սեփական կարծիքը։ Ճիշտ է, թե սխալ։ Սա ճանապարհ է դեպի փակուղի։ Այսպես շարունակել չի կարելի։ Մենք համերաշխություն ենք բերելու Հայաստանին, եւ մեր դաշինքի ձևավորումը այս խոսքերի վառ ապացույցն է։ Սիրելի ժողովուրդ, մենք գալիս ենք քո դուռը։ Գյուղացի, շինական, արհեստավոր, ուսուցիչ, բժիշկ, զինվորական, մենք գալիս ենք լսելու քո խնդիրը, լսելու եւ հասկանալու մեր երկրի իրական խնդիրները, իսկ ապա նաեւ համատեղ ջանքերով լուծելու դրանց հաղթահարման գործին։ Այլ տարբերակ չկա։ Բավական է արդեն։ Արդյունքում մենք ամրագրելու ենք, որ գիտենք, կարող ենք եւ կանենք։ Սիրելի ժողովուրդ, իմ կոչը քեզ, ուղղիր մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք, եւ վերջում արժանապատվորեն հայտարարում եմ, պատիվ ունեմ ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը եւ ողջ հայ ժողովրդին, պատիվ ունեմ։ Հուշագիրը ընթերցելու համար հրավիրում եմ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ Աննա Մկրտչյանին։ Հուշագիր։
պատիվ ունեմ նախընտրական դաշինք կազմավորելու մասին։ Յո երթաս Հայաստան։ Մեր հայրենիքն ապրում է իր նորագույն պատմության թերևս ամենադժվարին եւ վճռորոշ ժամանակահատվածը։ Ցավոք այս իշխանությունների ավերիչ գործունեության հետ կապված մեր բոլորի կանխատեսումներն ու զգուշացումներն իրականություն դարձան։ 2018-ի իշխանափոխությունից հետո նոր իշխանությունները չկատարեցին ժողովրդին տված խոստումները եւ խորտակեցին իշխանափոխության հետ կապվող լավ կյանք ունենալու մարդկանց հույսերը։ Ատելություն ու չարություն սերմանելով հասարակությանը բաժանեցին սևերի եւ սպիտակների։ Ստով եւ կեղծիքով եկան իշխանության ու դարձրեցին այն իշխանությունը պահելու միջոց։ Ամբողջավարություն, կառավարման սիրողական մակարդակ, Հայաստանի շահերը հետևողականորեն վնասող եւ երկրի անվտանգությունը խաթարող անհեռատես արտաքին քաղաքականություն, դատարկ խոստումներ, ինքնագոհ ու միահեծան ներքին քաղաքականություն, ժողովրդավարության եւ ժողովրդի անվան տակ անիրավություն։ Նոր իշխանությունները մեծ հաջողությամբ կարողացան կազմաքանդել տնտեսությունը, կառավարման եւ իրավական, կրթական եւ առողջապահական համակարգերը։ Կազմաքանդեցին նաեւ բանակը եւ երկիրը տարան նոր պատերազմի, որի արդյունքում ունեցանք ծանրագույն մարդկային կորուստներ, իսկ Արցախի շուրջ 75%-ն անցավ թշնամու վերահսկողության տակ։ Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում բնակվող մեր հաղթանակած ազգը վերածվեց պարտված եւ հուսալքված ժողովրդի, կորցնելով ազգային ոգին։ Վերջին պատերազմն ու հետպատերազմյան իրողությունները շատերի համար ակնհայտ դարձրին, որ ոչ միայն Հայաստանն էր Արցախի անվտանգության երաշխավորը, այլ նաեւ հակառակը։ Իր ֆիզիկական գոյությամբ Արցախն էր Հայաստանի անվտանգության ողնաշարը։ Արժանապատիվ խաղաղության մեր երազանքը մնաց անկատար եւ վերահաս պատերազմի ուրվականն արդեն Սյունիքում է։ Ժամանակն է հասկանալ, որ հաջորդ պատերազմը մղվելու է Հայաստանի սահմաններին։ Որն է մեր առաքելությունը։ Արկա իրողություններում մեր քաղաքական եւ քաղաքացիական պարտքն ենք համարում ահազանգել մեր մտահոգությունների մասին, ուղիղ եւ շիտակ խոսել կառավարության քաղաքականապես սնանկ ռազմավարության եւ գործելավոճի մասին։ Մենք համոզված ենք, որ կապիտուլյանտ իշխանությունները ունակ չեն լուծելու մեր երկրի եւ մեր ժողովրդի խնդիրներն այն պարզ պատճառով, որ հիմնական խնդիրը հենց իրենք են։ Նման պայմաններում մենք պետք է ոչ միայն մատնացույց անենք կառավարության ճակատագրական սխալներն ու աղաղակող բացթողումները, այլև ազգովի անհապաղ ձեռնամուխ լինենք բոլոր ուղղություններով իրավիճակի կայունացմանը, քանզի սեղանին է դրված հայի լինելիության եւ հայոց պետականության խնդիրը։ Մենք համոզված ենք, որ այս ամենի գիտակցումը կբերի նրան, որ հունիսի 20-ին դուք կշռադատված եւ սթափ ընտրություն կկատարեք, շարունակել ապրել պատվազուրկ եւ մղձավանջ հիշեցնող դժգույն ու դժբախտ իրականության մեջ, թե վերջապես շրջել հայոց պատմության ամոթալի էջը։ Գիտելիք եւ փորձ, գումարած էներգիա եւ ուժ։ Մեր դաշինքը Հայաստանի քաղաքական կյանքում յուրահատուկ է իր առավելություններով։ Այն կազմող կուսակցություններն ու անհատները, թե պետականաշինության լավագույն ավանդույթների, թե փոփոխությունների անհրաժեշտության, թե գիտելիքի եւ փորձի, թե թարմության եւ ուժի հաստատակամ կրողներն ու ջահակիրներն են։ Որպես անկախ Հայաստանում գրանցված առաջին հասարակական քաղաքական կազմակերպություն, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Հայաստանի պետականաշինության մեջ ամենամեծ փորձառությունն ունեցող քաղաքական կառույցն է, հետևաբար ունի ասելիք մեր ազգային պետական կյանքում։ Հանրապետականի քաղաքական արմատները, Գարեգին Նժդեհի ցեղակրոն ուսմունքի վրա հիմնված գաղափարախոսությունը, արդիականության ու պահպանողականության համադրումը բարոյաքաղաքական նշանակալի կապիտալ են ապահովում մեր դաշինքին հաջողության հասնելու համար։ Կուսակցությունն ունի ամուր գաղափարական հենք, խարխսված ազգային պահպանողական առանցքի վրա, որը միտված է դեպի առաջընթաց։ Այն ենթադրում է ուժեղ պետության աջակցությամբ եւ պատմական բնական զարգացումների անհրաժեշտությամբ պայմանավորված ավանդական արժեքների չափավոր ու ներդաշնակ պահպանում։ Հայրենիք կուսակցությունը հասցրել է կարճ կենսագրության ընթացքում իր շարքերի ներքո ներգրավել երկրի տարբեր ոլորտներում հաջողություններ գրանցած հայտնի եւ պետականասեր մարդկանց։ Կուսակցությունը կարողացել է դառնալ քաղաքական դաշտի առանցքային դերակատարներից մեկը, բերելով նոր քաղաքական մշակույթ եւ բովանդակություն։ Դաշինքի անդամ կուսակցությունները քաղաքական փորձառության, կազմակերպական հզորության, գաղափարական ընդհանրության լավագույն ներդաշնակեցումն են Հայաստանի քաղաքական կյանքում։ Մենք ունենք թե գիտելիք եւ փորձ, թե էներգիա եւ ուժ։ Մենք ընդունել ենք մեր սխալները։ Մենք պարտավոր ենք խոսել եւ ընդունել, որ մեր գործունեության մեջ եղել են ինչպես բացթողումներ, այնպես էլ թերացումներ եւ լուրջ սխալներ։
Չի սխալվում միայն նա, ով չի գործում։ Ինչպես ժողովուրդն է ասում, միայն շարժիցի չաշխատող մասն է, որ չի սևանում։ Քաղաքականության մեջ սխալների գին իշխանության կորուստն է։ Մենք վճարել ենք այդ գինը եւ քաղել դասերը։ Եվ այսօր, առավել քան երբևէ, պատրաստ ենք մեր գիտելիքները, փորձն ու նվիրումը ի սպաս դնել մեր հայրենիքին ու ժողովրդին։ Մենք գիտակցել ենք եւ ընդունում ենք մեր սխալները։ Դու մենակ չես, Արցախ։ Կառավարությունը ձեռքերը լվացել է Արցախից եւ դա համարում է գերտերությունների խնդիր։ Ձախողումները բերեցին նրան, որ Հայաստանն այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ, այլ հումանիտար աջակցության պլատֆորմ, որի միակ գործառույթը աշխարհի տարբեր ծայրերից եկող օգնության փոխանցումն է արցախցիներին։ Արցախի հարցում մենք լինելու ենք անզիջում։ Արցախը միայն արցախցու ինքնորոշման իրավունքի խնդիրը չէ, այն մեր հայրենիքի գոյության եւ անվտանգության անկյունակարային հարցն է։ Հայ ժողովրդի գերակայության եւ բնական զարգացման համար խաղաղությունը կենսական անհրաժեշտություն է, բայց իշխանություններն իզորու չեն ապահովելու ոչ խաղաղություն, ոչ Արցախի կենսունակությունը։ Միայն ուժեղ բանակով, անվտանգության հզոր համակարգով, խոհեմ արտաքին քաղաքականությամբ, ազգ բանակ դառնալով ենք ի վիճակի լինելու ապրել առանց պատերազմի։ Մենք հայցում ենք ձեր քվեն սրտում ու մտքում ունենալով Արցախի անվտանգ ապագայի ու կայուն զարգացման ապահովման երազանքն ու գերնպատակը։ Մասնագիտական անաչառ եւ բազմակողմանի ուսումնասիրության եւ հետաքննության առարկա պետք է դառնան 44-օրյա պատերազմի բոլոր քաղաքական, դիվանագիտական, ռազմական, կառավարչական հանգամանքները։ Մեր ժողովուրդը պետք է ստանա ամենագլխավոր հարցերի պատասխանները, ինչու այսպես եղավ եւ ով էր մեղավոր, դրանից բխող բոլոր իրավական եւ քաղաքական հետևանքներով։ Մենք արժանապատիվ խաղաղության կողմնակից ենք, որտեղ արժանապատվությունը նույնքան կարևոր է, որքան խաղաղությունը։ Մենք ազգ բանակ աշխարհայացքի կրողն ենք։ Ինչպես ցույց տվեց 44-օրյա պատերազմը, բանակը թուլացավ, երբ գիտակցաբար կտրվեց բանակ հասարակություն կապը։ Կապը կտրվեց, երբ հայրենիքի հանդեպ զինվորական պարտքի զգացումն ու մարտունակությունը սկսեց չափվել զորամասային ճաշարանում ելակի առկայությամբ։ Կապը կտրվեց, երբ փորձառու եւ բանիմաց հրամանատարներին փոխարինեցին հարմարվող եւ հնազանդ սպաներով, որոնք Հայաստանին ծառայելու փոխարեն գերադասեցին ծառայել անձնիշխանությանը։ Կապը կտրվեց, երբ պրոֆեսիոնալ բանակ ունենալու անվան տակ արշավ սկսվեց ժամկետային զինվորական ծառայության ինստիտուտի դեմ։ Կապը կտրվեց, երբ բանակի համակարգված համալրման մեխանիզմն ուզեցին փոխարինել ֆիդայական ջոկատներով։ Կապը կտրվեց, երբ շրջանառության մեջ դրվեց ինչու մեր զավակը պիտի պաշտպանի Արցախի սահմանը ազգակործան թեզը, նպատակադրված մոռացության մատնելով այն փաստը, որ Արցախի սահմանին կանգնած զինվորն առաջին հերթին պաշտպանում է Հայաստանում բնակվող քաղաքացիների անդորը։ Իսկ վճռական հարվածը բանակին հասցվեց, երբ ապիկար կառավարման ձախողումները եւ դրանց արդյունքում կրած պարտությունը վերագրեցին բանակին։ Որպես անվտանգության եւ պաշտպանության ապահովման ոլորտում տասնամյակների կառավարչական եւ քաղաքականության մշակման փորձ ունեցող ուժեր, մենք շարունակելու ենք մեր հանձնառությունը մեր երկրի զինված ուժերի վերականգնման եւ արդիականացման ուղղությամբ։ Հանրապետականի կառավարման տարիներին բանակը եղել է ամենաբարձր հանրային վստահությունը վայելող պետական ինստիտուտը։ Մենք վերականգնելու եւ բազմապատկելու ենք բանակի նկատմամբ հանրային վստահությունը։ Մենք ներդնելու ենք բանակի նկատմամբ քաղաքացիական եւ խորհրդարանական վերահսկողության արդյունավետ գործիքներ։ Զինված ուժերը մեր ժողովրդի եւ երկրի կայուն ու անվտանգ զարգացման գրավականն են, մեր գոյատևման առհավատչան։ Ազգ բանակ հայեցակարգը պետության պաշտպանության կայուն ու անվտանգ զարգացման երաշխիքն է։ Մեր արժեքներն են։ Մենք պահպանողական կուսակցություններ ենք, որոնց նպատակներն ու գործունեությունը բխում են հայրենիքի հավերժականության գաղափարից։ Հայկական անկախ պետականությունը հայության նպատակների իրականացման միակ միջոցն է։ Պետության հզորացումը մեր ժողովրդի հարատևության, քաղաքացիների բարեկեցության, մեր սահմանների պաշտպանվածության եւ միջազգային հեղինակության ապահովման միակ ճանապարհն է։ Պետության զարգացման պարտադիր պայմանն ու երաշխիքը ազգ բանակ հայեցակարգի լիարժեք ներդնումն է։ Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին անգնահատելի մեծ դեր ունի հայ ժողովրդի արժեհամակարգի, լեզվի ու մշակույթի անաղարտության պահպանման, դրանով իսկ հայության միասնության ապահովման գործում։ Մենք այն համարում ենք հայի ինքնության անբաժան մաս, որն իր դավանաբանությամբ եւ նվիրապետությամբ կոչված է ծառայելու Աստծուն եւ ազգին։ Միաժամանակ լիովին հարգում ենք մարդկանց խղճի ազատության իրավունքը։
Հայ հասարակության հիմքը ավանդական ընտանիքն է։ Ամուր եւ առողջ ընտանիքների ձևավորումը, ընտանիքում ազգային ավանդական արժեքների պահպանումն ու զարգացումը պետք է լինեն պետության կարևորագույն խնդիրներից։ Զորավոր է այն ազգը, որն ունի զորավոր ընտանիքներ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է բարենպաստ պայմաններ ստեղծի Սփյուռքի հայության ներուժը ի նպաստ հայոց պետականության հզորացման եւ Սփյուռքի արժանապատիվ գոյությանն ուղղելուն։ Իրավունքի գերակայությունը, մարդու հիմնական իրավունքների նկատմամբ հանրային իշխանության հարգանքն ու դրանց պաշտպանության արդյունավետ արդարադատական մեխանիզմների առկայությունը, բազմակարծությունը, քաղաքական ազատությունների, իրավունքի գերակայության մրցակցային հավասար պայմանների լիարժեք կենսագործումն ու հասարակության բաժանարար գծերի վերացումը այլընտրանք չունեն։ Հայաստանի ցանկացած քաղաքացու ձայնը պետք է լինի լսելի, քննադատությունը ուշադրության ու հարգանքի արժանի։ Հետգրության փոխարեն մենք ունենք բազմաթիվ հայրենասեր, փորձառու, խելացի թիմակիցներ, ովքեր անկախ որևէ հանգամանքից շարունակում են ծառայել հայրենիքին եւ ձեր վստահության քվե ստանալու դեպքում կունենան ավելի լայն հնարավորություններ իրենց կարողություններն ու ջանքերը ներդնելու հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ապագայի։ Օգտագործենք նրանց փորձն ու գիտելիքը երկրի հետագա զարգացման համար։ Պատրաստ ենք ծառայել հայրենիքին։ Պատիվ ունեմ դաշինք, Հայաստանի Հանրապետական կուսակցություն, հայրենիք կուսակցություն։ Հայրենիք կուսակցությունից Սոս Հակոբյանը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունից Հայկ Մամիջանյանը հրավիրվում են ստորագրելու հուշագիրը։ Հարգելի հյուրեր, սիրելի գործընկերներ, հիմա տեղի կունենա ծառատունկի արարողությունը, որից հետո տեղի կունենա լրատվամիջոցների ներկայացուցիչների համար բրիֆինգ։ Երբ տող գրեց, թողեց ինձ մոտ, եթե չգամ մինչ առավոտ, կտաս նամակը հորս, դե պատիվ ունեմ։ Պատիվ ունեմ նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց հետ չեկար, անմահացավ